Բողոմիած 20 սիրելի հայրենակիցներ, իրավամբ ծանրագույն ժամանակ է ապրում մեր ազգը, Հայաստան աշխարում, Արցախ աշխարում, որովհետև հերթական անգամ արյունով է ողողվում հայրենի մեր հողը, մեր երկրի սահմանները։ Ցավոք սրտի, պատմության հոլովույթում մշտապես պատերազմների մեջ ենք եղել, մշտապես պայքարի մեջ ենք եղել, եւ այն փոքրիկ հողակտորն էլ, որ կարողացել ենք պահել, պահել ենք մեր երկրի զավակների անձնուրաց նվիրումի, նրանց նահատակության, նրանց թափած արյան շնորհիվ։ Թվում է, թե աշխարհում շատ բան է փոխվել, միջդեռ աշխարհում ամեն ինչ նույնն է։ Ամեն մեկը իր ուժը փորձում է ի ցույց դնել եւ փորձում է նենգաբար խլել այն, ինչ որ իրենը չէ։ Եվ քանի որ աշխարհում ոչինչ չի փոխվել, մեր մտայնության մեջ էլ ոչինչ չի փոխվել։ Ինչպես դարեր շարունակ, այնպես եւ այսօր եւ նույնիսկ ապագայում մենք պատրաստ ենք պայքարելու հանուն մեր տեսակի պահպանման, հանուն հայրենիաց մեր հողի, մեր սահմանների անսասանության։ Դրա վառ վկայությունը մենք տեսնում ենք այս անցնող օրերի ընթացքում, երբ վերստին անհավասար պայքարի մեջ ենք ոխերիմ և դաժան թշնամու հետ։ Մենք հիմա այս հուղարկավորության արարողությամբ և մնացած մյուս բոլոր մեր նահատակ զինվորների ու եղբայրների նահատակությամբ կարծեք թե ընկճվում ենք, կարծեք թե սրտնեղում ենք, միջդեռ այն, ինչ որ մենք տեսնում ենք, այդ ցավալի արյունոտ իրողությունը, որ մենք տեսնում ենք, պիտի միանշանակորեն մեզ բոլորիս էլ առավել համախմբի այն գաղափարի շուրջ, որ հայրենիքը սրբազնագույն մի իրողություն է, մի գաղափար է, մի իսկություն է, որ կա մեր կյանքում։ Որովհետև եթե մինչև սեպտեմբեր 27 առավոտյան պատերազմի սկիզբը մենք ապրում ենք համեմատաբար խաղաղ ստեղծարար կյանքով, մենք ապրում ենք այդ կյանքով միայն այն պատճառով, որ սրանից առաջ մյուս պատերազմների, մյուս հակամարտությունների ժամանակ մեր ազգը իր նվիրյալ զավակների նահատակության շնորհիվ էր ստեղծել այդ համեմատական խաղաղությունը, համեմատաբար խաղաղ վիճակը։ Եվ այսօր էլ նույնը պիտի կրկնենք, որքան էլ որ դա դաժան է, որովհետև եթե մենք իբրև հայ ազգի ներկայացուցիչներ, իբրև քրիստոնյաներ պատրաստ չենք ընդունելու նահատակությունը հանուն կյանքի, կմեռնենք հանուն ոչնչի։ Սա իբրև հայ, իբրև քրիստոնյա։ Եվ իբրև քրիստոնյա առհասարակ պիտի ասեմ, որ յուրաքանչյուր մարդ, ով լույս աշխարհ է գալիս, ծնված պահից այլև արդեն իսկ դատապարտված է մահվան։ Եվ այս կյանքը անիմաստ և առ ոչինչ կլիներ, եթե չունենայինք հարության գաղափարը մեր սրտում, մեր մտքում, եթե չունենայինք հարության լույսը, փրկությունը, որ հաստատվեց մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի կողմից։ Եվ եթե կուզեք կյանքի իրական իմաստը, արժեքը մեզ ցույց է տալիս մահը, ինչպես Լուսահոգի Գարեգին առաջին կաթողիկոսն էր ասում, երբ կանգնում եմ մահվան առջև, սկսում եմ մտածել կյանքի մասին, մենք ոչ մեկս հավիտենական չենք այս աշխարհի վրա, բայց երբ մենք քաջ ենք իբրև ազգ, իբրև քրիստոնյա և
պատրաստ ենք քաջաբար պահելու այն սրբությունները, այն արժեհամակարգը, որ մենք ունենք, ուրեմն մահը մեզ ոչինչ անել չի կարող։ Մահը չէ, որ մեր երկյուղն է, այլ այն կյանքը, որը բնորոշ է սողունին։ Մենք մեր տեսակով սողուն չենք եղել, երբևէ չենք եղել, եւ այսօր էլ չենք լինելու, եւ չենք լինելու առհասարակ։ Ուրեմն առավել մեծ համախմբումով մեր պարտքը կատարենք մեր նահատակ եղբայրների, զավակների հիշատակի առջև, պարտքը կատարենք նաև նրանով, որ ունենանք հաստատակամությունը մինչև վերջ գնալ հանուն այն գաղափարի, որին նահատակվեցին մեր եղբայրները։ Վերստին ու վերստին ցավակցում եմ այս կորուստների կապակցությամբ, ցավակցում եմ մեզ, որովհետև մենք մեր շարքերից կորցրեցինք անգնահատելի գանձերի, բայց իրենք հոգեպես վստահաբար շատ ավելի խաղաղ են, շատ ավելի երաների վիճակի են, որովհետև իբրև պայքարող, մարտնչող զինվորներ հրաժեշտ տվեցին իրենց կյանքին, նահատակվեցին լցնելու համար մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի հաղթական երկնային զորքի զինվորների դասերը։ Նրանք մահկանացու էին, բայց բռնեցին հավերժի ու անմահության ճանապարհը։ Ուրեմն հիշատակ դարդարոց օրհնության գեղիցի ամեն, եւ մեզ բոլորիս ուժ, օգնություն եւ կարողություն Աստուծո ողորմությունը, մխիթարությունն ու սրտակցությունը մեզ բոլորիս նահատակների, ընտանիքի անդամներին, որդեգորույս ծնողներին եւ հայ ազգին, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Վստահաբար մենք մեր արդար նպատակի վերջնակետին հասնելու ենք։ Վստահաբար մենք պարտադրելու ենք խաղաղություն, ինչին արժանի է մեր ազգը։ Ողորմի Աստված եւ ուշ կարողություն բոլորիս։